Ապարանի շրջանի Սարալանջ գյուղի համար սեպտեմբերի 21-ը եռակի տոն է։ Գյուղը միաժամանակ նշում է Հանրապետության անկախության 27-ամյակը, գյուղի ուխտի և Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու վերաոցման օրը։ Սարալանջում ընդամենը 45 տնտեսություն կա։ Սուրբ Աստվածածինն էլ գյուղի միակ եկեղեցին է, մեծի ու փոքրի աղոթատեղին։ 19-րդ դարի կառույցը խորհրդային տարիներին կիսել է մյուս բոլոր եկեղեցիների ճակատագիրը։ 2000-ականներից սկսվել է եկեղեցու և գյուղական համայնքի հոգևոր զարթոնքի շրջանը։ Եկեղեցու վերանորոգման գործընթացը սկսել է լուսահոգի Ամալիա Մարկոսյանը։ Այսօր նրա որդին ու ամբողջ գյուղն է շարունակում տարիներ առաջ սկսածը։ Տասնամյակների ընթացքում գյուղն իր համեստ հնարավորություններով կարողացավ ամբողջությամբ ոտքի հանել եկեղեցին։ Պատերը, տանիքը, հատակը գրեթե ամբողջությամբ ավերված էին։ 2007 թվականին մենք կազմակերպեցինք մամայի հետ միասին, որ պետք է ֆինանսավորենք ամբողջ գյուղի երիտասարդությունը, գյուղի համայնքը, բոլորը կցվեցին այս աշխատանքին ու վերակառուցեցին եկեղեցին։ Արագածոտնի թեմի հոգևոր առաջնորդ, գերաշնորհ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը սրբալույս մյուրոնով ու աղոթքով վերաուծեց եկեղեցին, որին հաջորդեց պատարագը։ Եկեղեցու հոգևոր հայրերը սարալանջցիներին մեկ անգամ ևս հիշեցրին Աստծո խոսքի, աղոթքի զորության ու հավատի հրաշագործ զորության մասին։ Աստծո խոսքը այսպես ասում է. «Փոքրի մեջ հավատարիմ կլինեք, մեծ բաներ կվստահեմ ձեզ»։ Այսօր մենք մի փոքրիկ գյուղում ենք, բայց ունենք փոքրիկ հավատարմություն, որը զորեղ է, որը նման է Մանանեխի հատիկի հավատքին ու մեր աղոթն է, որպեսզի այս օրնությունը, այս ուրախությունը, այս հավատքով, այս զորությամբ տարածվի ամբողջ մեր երկրի համար։ Սոնա Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։